Բարի օր։ Մեդիա կենտրոնում այսօր քննարկելու ենք Հայաստանի եւ Ռուսաստանի միջև հայ-ռուս գազարդ ՓԲ բաժնե տոմսերի առուվաճարքի եւ հետագա գործունեության պայմանների մասին համաձայնագիրը եւ դրա խնդրահարույց վավերացումը ազգային ժողովում։ Քննարկման բանախոսներ են Արտվիկ Մինասյանը, ազգային ժողովի հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցության պատգամավոր, Ստեփան Մարգարյանը, Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր եւ Ահագն Խաչատրյանը, հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչ։ Ազգային ժողովը երկու շաբթի օրը բաց քվեարկությամբ վավերացրեց Ռուսաստանի հետ գազային երեք համաձայնագրերը, որոնք ստորագրվել են դեկտեմբերի 2-ին Ռուսաստանի նախագահ Պուտինի Երևան կատարած այցի ժամանակ։ Խորհրդարանական ոչ իշխանական 4 ուժերը, Բարգավաճ Հայաստանը, Հայդան, ՀԱԿ-ը եւ Ժառանգությունը կարծում են, որ փաստաթղթերը չեն վավերացվել, քանի որ կոպտորեն խախտվել են արժեքանակարգ օրենքը։ Մեր քննարկումը սկսենք մեր բանախոսների բաց քվեարկության դրա օրինականության մասին ձեր դիտարկումներով եւ հաշվի ցանձնաժողովի այսօր կայանալիք նիստի ձեր սպասելիքներով։ Խնդրեմ, պարոն Մինասյան, ձեզնից սկսենք։ Շնորհակալություն։ Երևի թե, այո, այդ քվեարկության վիճարկման հետ կապված մեր մոտեցումները ասենք։ Կանոնակարգ օրենքի 24-րդ հոդվածի համաձայն, եթե էլեկտրոնային քվեարկության համակարգը չի աշխատում, գործ է դրվում բաց քվեարկության կանոնը, համաձայն որի հաշվի ճանձնաժողովը պետք է իրականացնի հաշվառումը, հաշվարկը, և որպես արդյունք, հաստատված արդյունք, քվեարկության արդյունքներին ներկայացնի ազգային ժողովի նիստը նախագահողին, ով հիմք ընդունելով հանձնաժողովի այդ արդյունքները, պետք է հայտարարի թե քվեարկության արդյունքների և թե նաև ընդունված որոշման մասին։ Խնդիրն այն է, որ այդ օրը էլեկտրոնային համակարգի չգործելու պատճառով հայտարարվեց, որ անցնում են բաց քվեարկության, սակայն ոչ միայն ժամանակ չտրվեց ըստ էության հանձնաժողովին, որպեսզի կազմակերպի իր աշխատանքը, այլ հանձնաժողովը ընդհանրապես չանցավ գործի, և փաստորեն հանձնաժողովի լիազորությունները իրականացրեց միայն հանձնաժողովի նախագահը, ինչը ազգային ժողովի կանոնակարգ օրենքի կոպտագույն խախտում է, այն է, որ լիազորությունների վերազանցումը տեղ ունեցել, հանձնաժողովը չի մասնակցել հաշվարկի պրոցեսին, չի գումարել որևէ նիստ, որպեսզի հաստատի քվեարկության այդ արդյունքները, արձանագրի դրանք, և ինչը պետք է հիմք հանդիսանային ազգային ժողովի նախագահի կողմից քվեարկության արդյունքները հայտարելու և համապատասխան որոշում կայացնելու առումով։ Նաև նրբությունը նա է, որ եթե հիշում եք, սկզբում հայտարարվեց 77 ձայն, այնուհետև նվազեցվեց 72, սա հենց այս խախտման բացահայտ մի փաստ էր։ Եվ քանի որ հանձնաժողովը կազմված է 7 անդամից, հանրապետական խմբակցությունը ներկայացված է 2 անձով, օրինաց երկիրը և մյուս բոլոր ոչ իշխանական ուժերը մեկական ներկայացուցիչը, ստացվում է, որ հանձնաժողովի 4 անդամ առնվազն, ոչ իշխանական ուժերի ներկայացուցիչները չեն մասնակցել այդ աշխատանքներին, ավելին աշխատանք էլ որպես այդպիսին հանձնաժողովի չի եղել, և հիմա փորձ անել ներկայացնել, որ հանձնաժողովի 2 կամ 3 անդամ մասնակցել են, ոչ միայն իրականությանը չեն համապատասխանում, այլ նաև օրինազանցություն է դա, որտեղ նույն կանոնակարգ օրենքի համաձայն հանձնաժողովի, ժամանակավոր հանձնաժողովի այս դեպքում որոշումները ընդունվում են 7-ից առնվազն 4-ի կողմ քվեարկությամբ, բայց բացահայտ է, որ 4-ը չեն մասնակցել, չեն քվեարկել, հետևաբար մենք նշում ենք, որ այս քվեարկության արդյունքները արժանահավատ չեն, վավերական չեն, և որ հանձնաժողովի անունից որևէ փաստաթուղթ չի կարող հիմքում դրվել նման արդյունքներ հայտարարելու հետ կապված։ Այսօր ժամը 15:00-ին հրավիրվել է հաշվիչ ժամանակավոր հանձնաժողովի արտահերթ նիստ, որ իրավասությունը ունենք ըստ կանոնակարգ օրենքի, եթե նման պահանջը ներկայացվում է հանձնաժողովի անդամների 1/3 կողմից, իսկ 4-ը 50%-ից ավելին է, մենք պատշաճ ծանոթություն ուղարկել ենք թե պարոն Սուկիա Սավետիսյանին, թե Տաճատ Վարդապետյանին, թե Իշխան Խաչատրյանին, ովքեր իշխանական ուժերի ներկայացուցիչներն են, բացի դա 3 նաև էլեկտրոնային ձևով իրենց էլեկտրոնային հասցեներին է փոխանցվել ժամը և օրակարգը, հեռախոսային կապ է եղել նաև հանձնաժողովի քարտուղարի կողմից բոլոր մեր 3 գործընկերներին, ակնկալում ենք, որ այսօր ժամը 15:00-ին
ազգային ժողովում թիվ 334 սենյակում կհրավիրվի այդ նիստը։ Ընդ որում, եթե 334 սենյակը չտրամադրվի մեզ, ապա մենք կարծանագրենք և կիշնենք խմբակցներից որևէ մեկ սենյակում և այդ նիստը կանենք։ Նիստը բացը լինելու, այսինքն դրմփակ չի, և օրակարգի առաջի հարցը վերաբերում է օրինականության, ինչպես նշեցի, և երկրորդ հարցը կազմակերպական բնույթի հարցը, այդ թվում նաև ընդունվող որոշումների հետ կապված համապատասխան գործողությունները և հնարավոր է քննարկվի նաև հանձնաժողովի ղեկավար կազմի փոփոխության հարցը։ Պարոն Մարգարյան, Հանրապետական կուսակցությունը պնդում է, որ քվեարկությունը շատ նորմալ է ընթացել և կարծում է, որ ոչ իշխանական ուժերը շատ թույլ փաստարկներ ունեն և հաշվից հանձնաժողովի այսօրվա նիստը ոչինչի չի կարող բերել, որովհետև հանձնաժողովը պետք է գործեր այն դեպքում, եթե պետք էին նոր քվեաթերթիկներ, նոր ձևեր, դրանք պետք է հաստատվեր։ Ձեր դիտարկումը այս տեսակետին։ Այդ դեպքում հարց եմ ուզում տալ. Ինչպես եղավ, որ նախկինում հայտարարված 77 ձայնը, երկրորդ օրը հայտարարվեց 72, երկու թիվ է հայտարարվել, ով է որոշում, թե դրանցից որն է ճիշտ։ Որոշող ընդամենը մի մարմին կարող է լինել հանձնաժողովը, հանձնաժողովի որոշելու կարգը գրված է կանոնակարգում հստակ։ Եթե հանձնաժողովի դեր այդքան կարևոր չի, ինչպես ուզում են ասել ես, սկսած բանավոր հաշվումների ժամանակ, եթե հանձնաժողովը դեր չունի, ուղղակի պետք է հաշվել, հեչ պարզ չի նախում հաշվարկը պետք է ճիշտ ընդունել, ես էլ կհաշվեմ, մի ուրիշ թիվ կհայտարարեմ, ով պետք է որոշի, թե որն է ճիշտ, և երկրորդը ոնց փոխվեց այդ դեպքում, ով որոշեց, որ փոխվում է թիվը, այսինքն հիմա ես որին հավատամ, 77 է եղել, թե 72 է եղել, փոխվելու պարագայում միայն մի մարմին կար, հանձնաժողովը կարող էր փոխել, ասել, որ գիտեք ինչ նա սխալ էր, սա էլ ճիշտ, նրա որոշումը ես կարող եմ հիմք ընդունել, հետևաբար նույնիսկ այս իրենց հայտարարությունից բխում է, որ հանձնաժողովի առկայությունը պարտադիր է, և հաշվարկը և վերջում համաձայնությունը հանձնաժողովի գոնե իրար մեջ և հայտարարելը, որը որոշում է կոչվում, թե կուզ գրավոր չանեին, բանավոր անեին, բայց որոշում է դա, դա պարտադիր էր, մեր տեսակետը դա է։ Պարոն Խաչատրյան, երկու շաբթի օրը ձեր դիտարկմամբ ինչ տեղի ունեցավ ազգային ժողովում։ Պետք է տեղի ունենար, հերթական կեղծիքը, որը շատ բնորոշ է գործող իշխանությանը, այլ կերպ չեր կարող տեղի ունենալ, որովհետև այն փաստաթղթերը, որոնք դրվել էին վավերացման, իրականում իրենց բովանդակությամբ հակասահմանադրական են, հակապետական բացի ձևակերպումից հակասահմանադրական են իրավական առումով, բայց իշխանության ներկայությունները նույնիսկ այդ գնով այսպես կոչված քվեարկություն, որը իրականում տեղի չունեցել, ես համաձայն եմ և Ստեփանի և Արտվիկի ներկայացրածին, ես կարող եմ նաև իմ փորձից մի փոքրիկ դրվագ հիշեցնել, որտեվ ձեզնից շատերը չեն ասում, 90-ականների սկզբին ինչ դեռ գերագույն խորհրդում քվեարկում, դեռևս այն ժամանակ էլեկտրոնային համակարգ չկար, և միս ձեռքով էին քվեարկում, որը բավականին բարդ էր, բայց այն կարգը, ինչ որ Ստեփանը ներկայացրեց, այսինքն հաշվի հանձնաժողովի անդամները առանձին սեկտորներ էին բաժված, իրենք հաշվում էին, բարձր ասում էին, հաշվի հանձնաժողովի նախագահը դրանք արձանագրում էր, այսինքն թղթի վրա գրում, ինքը գումարում և վերջնականապես ներկայացնում էր տվյալ պահին նիստը վարողին, և դա տեղի ներում ընդեղ ամեն օր օրենքը քվեարկելուց։ Իսկ այստեղ նման պրոցեդուրա տեղի չի ունեցել, մեկ հայտարարեցին 77, մեկ հայտարարեցին 72, հիմա կարող են ասել 66, դա կարևոր չի արդեն, որտեղ իրականում արդեն իրենք կեղծիքի մեջ են։ Եվ դա է իմ ընդհանրապես եզրակացություն այս հարցի հետ կապված, իշխանությունը այլևս ոչ մի բանի առջև չի կանգնում, ինքը պարզապես կեղտի մեջ թաղված է մինչև մազի ծայր, այսպես ասեմ, ոտքի ծայրից, այսպես մատի ծայրից մինչև մազի ծայր, և ինքը այդ կեղտի մեջ գտնվելով անընդհատ նոր անօրինականություններ է անում, անընդհատ ամեն ինչ պատրաստ է անել, որպեսզի ցույց տա իր հլու հնազանդությունը, հիմա չգիտեմ ում նաև, երևի նախկինում Սերժ Սարգսյանը կար, բայց հիմա արդեն Սերժ Սարգսյանը բավարար չէ, պետք է ուրիշին էլ անել, ցավոք սրտի այսօրվա հայաստանյան իրականությունն է սա, և ասեմ ձեզ, եթե մի ամիս կամ երկու ամիս առաջ մենք նույնիսկ խոսեինք, փորձեինք կանխատեսենք, թե ինչ կլինի, հավատացեք, մենից ոչ ոք այսպիսի կանխատեսումներ չէր անի, որ կգա դեկտեմբեր, դեկտեմբերի վերջ, շատ հրատապ, արագ, մի օրվա մեծ, սահմանադրական դատարան ընդամենը մի ժամում, կասի այս օրենսդրական փաթեթի կամ այս պայմանագրի սահմանադրականության մասին, և դրանից հետո ազգային ժողովներ կփորձի հավաքվեր, մի անգամ չստացվեց ուրբաթորը երկու շաբթի, արդեն այս ձևով, ընդհանրապես, արհամարելով, որ կանոնակարգ գոյություն ունի, և գնացի մի կեղծարարության, ես ձեզ ասեմ, որ կիսում եմ բոլոր այն տեսակետները, որ հնչում եմ վերջին երկու օրվա ընթացքում, որ այս փաստաթուղթը կարելի համարել չստորագրված, չհաստատված, և սա օրենքի ուշ չունեցող առ ոչինչ փաստաթուղթ է, որը ցանկացած պահի
ուղղակի իշխանություն, գործող իշխանություններ հետագայում էր կարող այդ փաստաթղթով չառաջնորդել։ Շնորհակալություն, լրագրողները հարցեր։ Մինչև հարցեր եթե թույլ կտաք։ Իհարկե։ Ես ուզում եմ հատկապես նշել այդ օրվա ինչ կատարվեց, ես անկեղծ ասած սկզբից չէի նայում, մենք դուրս եկանք դահլիճից։ Հետո հերոստատեսությամբ տեսա, ես հիացած եմ ժուրնալիստների պահվածքից անկեղծ ասած, որտեվ դա իսկապես մի պահ բոլորը միասնական դիրքորոշում ցուցաբերեցին, բացի կոալիցիոն խմբակցությունները և ոչ իշխանական ուժերը, և մամուլը ամբողջությամբ միասնական տեսակետ ցուցաբերեցին մի հարցի նկատմամբ, ես կարծում եմ դա բացառիկ էր և անկեղծ իմ հիացմունքն եմ հայտնում։ Շնորհակալություն։ Խնդրեմ միկրոֆոնով։ Պարոն Մինասյան, Սուքիաս Ավետիսյանն արդեն հայտարարել է, որ չի մասնակցելու հաշիչ հանձնաժողովի նիստին։ Դեպքում ինչ եք անելու էլի, ձեր հետագա քայլերը, ըստ ամենայնի չի էլ գա։ Նախ մեր նախընթաց ժամանակահատվածում հանձնաժողովի աշխատանքը եղել է իսկապես փոխադարձ հարգանքի վրա հիմնված և այդ սկզբունքից ելնելով մենք իսկապես ակնկալում ենք, որ հանձնաժողովի բոլոր անդամները, ովքեր որ այլ պատճառներով չեն կարող գալ, նորմալ կմասնակցեն նիստին և արդյունավետ քննարկում տեղի կունենա։ Կանխակալ որևէ դիրքորոշում այս պահին մենք չունենք, իսկապես ուզում ենք հասկանանք, արժևորենք և կարևորենք հաշվիչ հանձնաժողովի դերն ու նշանակությունը, որը ոչ միայն կանոնակարգորենքով, այլ ավելի մեծ փաստաթղթով, սահմանադրությամբ է նախատեսված, մասնավորապես սահմանադրության 73-րդ հոդվածը նախատեսում է ժամանակավոր հանձնաժողովի գոյություն, որը պետք է փաստերի, հարցերի, իրադարձությունների վերաբերյալ ազգային ժողովի ներկայացնի եզրակացություններ կամ տեղեկանքներ։ Հաշվիչ հանձնաժողովի սահմանադրական և օրենքով նախատեսված լիազորությունը հենց դա պետք է լինի, հաշվել, արձանագրել որպես տեղեկանք կամ եզրակացություն և փոխանցել ազգային ժողովին, որպեսզի ցանկացած որոշում հիմնված լինի այս մարմնի արձանագրված տվյալների վրա։ Եթե պարոն Ավետիսյանը չի գալիս նիստի իմանալով կամ հասկանալով կամ ըմբռնելով, որ իսկապես տեղի ունեցել օրենքի կոպտագույն խախտում, ապա ավել լավ կլնի, որ դրա մասին հրապարակի։ Եթե քաղաքական դրտապատճառով չի գալիս, մտածելով, որ մեծամասնությունը այս դեպքում ոչ իշխանական ուժերն են, հետևաբար ամեն ինչ կանխակալ է, նաև այստեղ հրապարակային ասում են, որ այդպիսի բան չկա, մենք իսկապես ուզում ենք ըստ էության քննարկել հարցը և հստակեցնել, պարզել ու հետագայում էլ նաև բացառել նման դրսևորումները։ Եվ ի վերջո չմոռանանք, որ սահմանադրական դատարանի մասին օրենքի համաձայն ընթացակարգային խախտումները հիմք են այս կամ այն իրավական ակտը ճանաչելու սահմանադրությանը հակասող և անվավեր։ Տվյալ դեպքում խոսքը գնում է ազգային ժողովի որոշման մասին, որը հայտարարվել է որպես ընդունված կանոնակարգի օրենքի կոպտագույն խախտումներով մեր գնահատմամբ, և սրա հետևանք կարող է նաև շատ ավելի դառը լինել նույն մեծամասնության, քաղաքական մեծամասնության համար, ինչը որպես երկրի քաղաքացի, որպես ազգային ժողովի պատգամավոր, որքան էլ ես փորձեմ կանխել, հնարավոր չի լինի, բայց մյուս կողմից շատ ուրախ կլնեմ, որպեսզի սա որպես կարևորագույն հիմք հետագայում պատճառ դառնա, առիթ դառնա մեր պետության արժանապատվությունը վերականգնելու համար։ Լրագրողները հարցեր չունեն, ուզում եմ անդրադառնանք համաձայնագրերի բովանդակությանը։ Գազային համաձայնագրերով Հայաստանի ստանձնած պարտավորությունները բավականին մտահոգիչ են, այսինքն դրանց համաձայն, եթե Հայաստանը գազ է գնելու, ապա միայն Գազպրոմից, և նա փաստորեն Հայաստան գազի ներմուծման բացառիկ իրավունք է ձեռք բերել, և այդ համաձայնագրերը գործում են մինչև 2044 թվականը, և հայկական կողմը 30 տարի շարունակ ոչ մի իրավունք չունի որևէ օրենք փոխել և որևէ փոփոխության ենթարկել այդ համաձայնագրերը, եթե նախապես համաձայնություն չկա ռուսական կողմի հետ։ Այս 30 տարիների ընթացքում, եթե այս համաձայնագրերը այդուհանդերձ գործեն, մեր պետությունը ուր է գնալու, ինչ, մեր տնտեսությունը ինչ վիճակում է լինելու, հայտնվելու, յուրաքանչյուրիդ կարծիքը։ Ռուսական գազի ներմուծման պարագայում ես Գազպրոմն է իրավունք ունի, կարծեմ այնտեղ պայմանագրում հատուկ կա ռուսական
գազ ներմուծման համար, բայց քանի որ ամբողջը 100%-ով դառնում է իրենց սեփականությունը, բնականաբար կախված է իրենք են գազ առնող, ներմուծող գազམ་ակերպությունը 30 տարի շարունակ առնվազն, որը մենք տվել ենք այդ։ Եվ անկեղծ ես չեմ հավատում այն հայտարարություններին, որ եթե ինչ որտեղ ավելի էժան գազ լինի, մենք կներմուծենք։ Մենք ասելով ումի նկատի ունենք, Հայաստանը որևէ լծակ խողովակաշար չունի ներմուծելու, դա ունի Գազպրոմը եւ նաեւ որոշում, որտեղից ինչ ներմուծի։ Հայաստանը կարող է ցանկություն հայտնել լավագույն դեպքում, ես կարծում եմ։ Եվ հաջորդը, ես մի անգամ հայտարել եմ, միլիամ հայտարարում, այն հայտարարությունը, որ ամենաէժան գազը տարածաշրջանում ստանում ենք մենք, Հայաստանը, իմ համար անհասկանալի է, թե ումից ենք էժան ստանում։ Մենք մեր հարևան երկիր Վրաստանում գազը մեզնից էյապես էժան են, ստանում է Ադրբեջանից, $269 է նրանց մոտ, բնակչին հասնողի մասին է խոսքը։ Եթե մեզ սահմանի վրա տալիս են էժան գնով, իմ համար այդ սահմանային կետը, քանի որ երկու ռուսական կազմակերպությունների միջև է պայմանավորվածությունը, գնի ինչ որ կետում հաշվելը, դեպալ դեպքում սահմանում, դա առանձնապես ինձ որպես սպառող որևէ ձևով չի վերաբերում։ Ինձ ինչ թե ինչ գնով է տալիս Գազպրոմը հայ-ռուս գազարդին, ես ստանում եմ մոտ $400, ես մոծում եմ մոտավորապես $400, այսինքն այս տարածաշրջանում Վրաստանից թանկ։ Հաջորդը, ես հետաքրվել եմ, թե ինչ գին է օրինակ Բելարուսում, խոսքը մաքսային միության երկրների հետ կապված։ Բելարուսում բնագիչը մուծում է $50-60, որտեվ հեսա կուրսի ինչ-որ բանի հետ էր կապված, հստակ չեմ կարող ասել, բայց այս շրջանակներում է, նրանք ավելի թանկ են ստանում սահմանին, բայց քանի որ ամբողջությամբ չի պատկանում ռուսական կողմին իրենց գազային ցանցը, այսպես ասած միայն գլխավոր խողովակաշարն է պատկանում, պետությունը կարողանում է այստեղ մանյովրել և բնակչությանը տալ շատ էժան գազ, $60 1000 խորանարդ մետրի համար։ Եթե խիստ նայենք, ուշադիր նայենք, մեզնից թանկ երևի միայն Ուկրաինան է ստանում գազ, Ուկրաինան էլ գիտեք, վարչապետը դրա համար հիմա որտեղ է այդ պատճառով զուտ։ Այնպես որ այդ հայտարարությունը, որ մենք ամենաէժանն ենք ստանում, մեղմ ասած մեր սպառողի տեսակետից, մեղմ ասած չի համապատասխանում իրականությանը, մենք ստանում ենք շատ թանկ գազ, բավականին թանկ գազ, որը համեմատելի է եվրոպական գների հետ։ Ես ուղղակի մի փոքր ավելացում, պարոն Մարկարյանը ասացին, Բելարուսը ստանում է սահմանի վրա գազը $150, $156. 260 են ասել ինձ, ինչ-որ չի։ 156. $156. Առավելի եւս։ Ուկրաինայում ազգաբնակության տրվող գազը նույնն է, ինչ-որ Բելարուսում, նույնիսկ ավելի քիչ, այնտեղ նույնիսկ երկու չափման կա, սակագին մեկ Սալոջախից օգտվելու համար առանձին գին է, ջերմացման օգտագործվող գազի համար առանձին։ Ճիշտ է։ Եվ ես շարունակեմ, կարծում եմ պարոն Մինասյանը ինձ թույլ կտա, միայն գազին չի վերաբերում այս պայմանագիրը, ընդհանրապես էներգետիկայի բնագարանին է վերաբերում։ Դուք սրան ուշադրություն դարձեք, որովհետև տեսեք, նույն լրագրողական աշխարհը մենք բոլորս մոռացանք, որ գազի թանկացման արդյունքում էլեկտրոէներգիայի 30% բարձրացում է տեղի ունեցել ցերեկային և 40% գիշերային սակագնի մեջ։ Ու դուք բոլորդ հանգիստ, դիտվում նաև ես, մենք չենք խոսում, միայն գազի մասին ենք խոսում։ Ինչի արդյունքում դա տեղի ունեցավ, ինչի պիտի բարձրանար։ Մենք ունենք հիդրոկայաններ որոտանի հեք, որտեղ ըստ էության մինչև վերջերս 3-4 դրամ էր, հիմա 8 դրամ է 1 կիլովատը։ Մենք ունենք Սևանի Կասկադ, որտեղ էլի 8-ից 12 դրամ, մենք ունենք ատոմակայան, որտեղ 8-ից 10 դրամ, եւ մենք ունենք ջերմոկայաններ Երևանի ջեք, որը ամբողջը զրույցամբ աշխատում է Իրանին հոսանք մատակարարելով, եւ ունենք Հրազդանի ջեքեր։ Եվ տեսեք, Գազպրոմը լուծում է ոչ միայն իր գազային հարցերը, այլ նաեւ էներգետիկ հարցերը։ Եվ այստեղ իր հիմնական խնդիրը այս պայմանագրում դա է եղել, հավատացնում եմ ձեզ։ Միայն այս կետը կարդամ, Հայ-Ռուսգարդ ՓԲ-ի էլեկտրական էներգիա արտադրող զրությունների առավելագույն հնարավոր բերման ապահովման ուղղված միջոցառումների համալիր իրականացումը սեղմ ժամկետներում։ Դուք հասկանում եք, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունում էլեկտրական էներգիա արտադրվող հզորությունները պետք է Հրազդանի երկու ջերմոէլեկտրակայանների աշխատելուց հետո նոր որոշվի։ Այսինքն դրանք պետք է բերում են 100%, նոր դրանից հետո որոշեն, ինչքանով հիդրոկայանի հզորություն կօգտագործեն, ինչքան ատոմակայանի։ Եվ եթե մի հարցին ուշադրություն դարձրեցիք, այս տարվա ատոմակայանը ավելի երկար ժամանակով կանգնեց վերանորոգման, քան նախորդ տարիներին։ Եվ քանի որ հանրային ծառայությունները սակագինը սահմաններից վերցնում են, կշռված միջին են վերցնում, այսինքն ինչքան տալիս է ջեկը, ինչքան տալիս են հիդրոկայանները, ինչքան ջեկերի մասնակցությունը մեծ կլինի այդ էներգիայի արտադրության, այնքան սակագինը մեծ է լինելու։
Այսինքն դուք պատրաստվեք, մենք պատրաստվենք նաև էլեկտրոէներգիայի սակագների հերթական բարձրացմանը, որտեվ Հրազդանի ջեկերում 1 կիլովատ էլեկտրոէներգիան 1-ում 54 է, նորում 44 դրամ։ Հիմա մենք առնում ենք 38 դրամով։ Այսինքն մինչև 30 թիվ եւ սրա հաջորդը, մի կարևոր բան։ Մենք խոսում ենք միշտ այլընտրանքային էլեկտրոէներգիայի աղբյուրների մասին։ Այսպիսի պայմանագիր ունենալը նշանակում է, մինչև 43 թվականը մոռացեք։ Ոչ ոք Հայաստան չի գա ներդրում կատարի քամու էներգիայով աշխատող կայան կառուցելու, արևի էներգիայով կառուցող կայան կառուցելու, որտեղ առաջին հերթին Հայաստանը պետք է ապահովի Գազպրոմի շահը։ Եվ այս պայմանագրի ամբողջ բովանդակությունը եւ անհանգստացնող կողմը, որ մեզ անհանգստացնում է, մենք դեմ ենք, սա է Գազպրոմը երբևիցե որևէ մի երկրում այսպիսի պայմանագիր չի ստորագրել։ Եվ վերջում ես ուղղակի ավելացնեմ, որպես իգիտություն ձեզ, հայկական կողմի ներկայացուցիչները այնտեղ ներկա են եղել ուղղակի ռուսական կողմին ասացները հիմնավորելու համար, ոչ թե իրենց ասացները ներկայացնելու համար։ Ես դա ուղղակի ձեզ տեղեկություն եմ տալիս։ Նրանք այսպես գլուխը միշտ այսպես բարձրացնելու, չեսնելով, ոչ թե այսպես անելով, ասեն, շատ լավ է ռուսական կողմի, մալացի, խարոշի договор, давайте подпишем, еще что нужно. Այս ձևակերպումներն են ասել, ու իշտոն ու իշտոն ուժնը տվել են սա, որ դուք ոչ հարկային քաղաքականություն կարող եք անել Հայաստանի պետության մեջ արդեն, եթե անում եք Գազպրոմի մտի հարցնեք, ձեր ձերք է տալիս, ասենք մեր մոտ հարկերը բարձրացնելու եք, ասենք շահույթը հարկ կրնի, կամ գույքը հարկ կրնի, կամ չգիտեմ ինչ, Գազպրոմը եթե ասում է ոչ, դուք ասում եք ոչ։ Ես ուղղակի համաձայնվելով եմ երկու գործընկերների հետ, երեք հիմնական հարթության մեջ ներկայացնեմ, սա առաջինը, այն միջավայրը, որի ներքո փորձարվեց ներկայացնել եւ իսկապես խեղաթյուրում է տեղ ունենում այս համաձայնագիրը, որևէ առնչություն չունի մաքսային միության շրջանակներում Հայաստանի մասնակցության եւ հնարավոր դրական ձեռքբերումների հետ կապված, բայց լղոզվեց այնպես, որ կարծեք թե այս համաձայնագիրը հենց մաքսային միության շրջանակներում է կնքում, դա այդպես չէ, որովհետև դրան նախորդող երկու համաձայնագրերը, որոնց մեջ ճիշտ է շատ կան դրական բաներ, գազի գնագոյացման համաձայնագիրը եւ ալմաստի, բնական ալմաստի, գազի եւ նավթամթերքի Հայաստանի Հանրապետության ներմուծման հետ կապված համաձայնագրերը ունեն դրական բան, սա ամբողջությամբ այս մի համաձայնագիրը միակողմանի համաձայնագիրը եւ Հայաստանի շահ էստեղ չեք գտնի դուք։ Երկրորդ խնդիրը, ներկայացվեց մի անհասկանալի պարտքի գոյացման շրջանակներում $300 միլիոն։ Ձեզ հավատացնում եմ, հավաստիացնում եմ, որպես նաև ֆինանսական շուկայի տեղեկատվություն քիչ թե շատ տիրապետող անձ, վերցրեք հայ-ռուս գազարդի ամփոփ հաշվետվությունները, նայեք 2010, 11, 12, չեք գտնի այնտեղ այսպիսի պարտք։ Ավելին ասեմ, այս հաշվետվությունները աուդիտը իրականացրել հայտնի աշխարհահռչակ միջազգային կարգի PricewaterhouseCoopers կազմակերպությունը։ Եվ եթե լիներ այնպիսի մի դեպք, երբ որ նախատեսված կամ պայմանագրով ամրագրված որևէ արժեքից ավելի բարձր արժեքով է բերում, ըստ աուդիտորի միջազգային ստանդարտների Pricewaterhouseը պարտավոր էր դրա մասին նշում կատարել, հղում կատարել եւ հրապարակել դրա վերաբերյալ։ Ավելին, Հայաստանի Հանրապետությունը լինելով 20% բաժնետեր, իրավունք ուներ անկախ աուդիտոր պահանջեր, անկամ ամբողջական տեղեկատվությունը կարող էր ստանալ, եւ որպեսզի այսօր պարլամենտում եւ հասարակության ներկայացներ այդ բոլոր հիմքերը, եւ քանի որ այդ ամենը չկա, չի արվել, վստահաբար կարող ենք ասել, $300 միլիոն պարտք չի եղել։ Իմ մասնավոր դիտարկումը վերում է նրան, որ սա մի քանի խմբերի կողմից յուրացված գումար է, որի համար պետք է փակեն Հայաստանի ժողովուրդը մեր սեփականությամբ, եւ ցավում եմ, որ դա ներկայացվում է բարձր պաշտոնատար անձանց կողմից, լեզվով եւ այլն։ Եվ երրորդ հարցությունը, իսկապես միջազգային այս պայմանագիրը կարիք ունի ամբողջական գնահատման։ Ես առանձնացրել եմ 10 կետ, որոնք իբրև իրավաբան, իբրև տնտեսագետ իմ համար սարսափելի անհասկանալի են։ Առաջինը վերաբերում է բաժնետոմսերի վաճարկի գնի եւ օրենսդրության նախատեսված, հայաստանյան օրենսդրության նախատեսված պահանջների շրջանցմանը։ Նախ 63 միլիարդ դրամը, դա կանոնադրական կապիտալի մեծությունն է,
որը որևէ ձևով հիմք ընդունել որպես վաճառվող ապրանքի գին, այն առաջին կուրսի անգամ տնտեսագիտության ուսանողը կհամարի ոչ ճիշտ, ոչ համարժեք մոտեցում։ Միջազգային փորձում շատ հայտնի ձևեր կան, երբ որ դուք որևէ ապրանքի գին ուզում եք ճշտել, ինչ կան է, անկախ այն ցուցանիշներից, որ կան ձեռնարկություններում, դուք հրապարակեք, ասեք, ես ուզում եմ վաճառել, բայց գին եմ ուզում ճշտել։ Ես վստահ եմ, որ 20% մասնակցությունը կորպորատիվ կառավարման զարգացած փորձ ունեցող երկրների ձեռնարկությունները, անկամ պետությունները մի քանի անգամ ավելի բարձր գին կառաջարկեն, ինչը կարող էր հիմք հանդիսանալ Հայաստանի կողմից բանակցությունները վարելու առումով։ Դա չի արվել։ Փոխարենը ոչ մենակ 63 միլիարդ դրամն է ֆիքսվել, նաև Հայաստանի օրենսդրությունը կոպտագույն շրջանցելու դրույթ է ամրագրվել, որ այս համաձայնագիրը անտեսում է հայաստանյան օրենսդրության բոլոր պահանջները, իսկ դրանք մասնավորեցման օրենքներն են, գնահատման օրենքներն են, այդ թվում նաև հայ-ռուս գազարդում համայնքների սեփականությունը հանդիսացող, պետության սեփականությունը հանդիսացող բազմաթիվ հողատարածքների խողովակաշարերի փոխանցումն է եղել հայ-ռուս գազարդին, որոնք այդպես էլ չեն գնահատվել, չեն արժևորվել։ Եվ ստացվում է, որ մենք այս ամբողջը այսպես հանձնում ենք Գազպրոմ ընկերությանը, անգամ ոչ թե Ռուսաստանի կառավարությանը, Գազպրոմ ընկերությանը, եւ հետեւաբար բնական հարց առաջանում։ Իսկ միգուցե ավելի արժանապատիվ կլներ, եթե Հայաստանի կառավարությունը գար ազգային ժողով եւ ասեր՝ բերեք այս 20%-ը նվիրենք Ռուսաստանի կառավարությանը, առանց որևէ սիպ պարտավորություններ ստանձնելու։ Իսկ դից այնպես է, 1 դոլարով տվեց։ Դա դրամաբանական է, որովհետեւ դա արժանապատվությունը պահելու հարց է արդեն, ոչ թե ստանձնել նման պայմաններով պարտավորություններ։ Երկրորդ հարցը, իսկապես հայ-ռուս գազարդի բաժնետոմսերի հետագա վաճառքի Գազպրոմի տրված հնարավորությունն է։ Այն, որ ներկայացնում են, թե իբր մինչև 50% բաժնեմասը փոխանցելու դեպքում Գազպրոմը պետք է Հայաստանի համաձայնությունը ստանա, դա կիսատ ներկայացում է։ Նախ այդ պահանջը դրված է, եթե իր փոխկապված անձանց է իրացնում, այսինքն եթե Գազպրոմը իր դուստր ընկերություններին հանի տա, այդ դեպքում այո, Հայաստանի համաձայնությունը մինչև 50% դեպքում Հայաստանի համաձայնությունը պետք է, բայց եթե ինքը օտարի որևէ երրորդի, որը որևէ կապ չունի Գազպրոմի հետ, այսինքն փոխկապված չի Գազպրոմի հետ, սա համաձայնագիրը չի արգելում։ Մեկ, երկրորդ դեպքը, եթե վերցնի 50%-ից ավելին օտարի, էլի չի արգելում։ Երրորդ դեպքը, երբ որ վերցնում է Գազպրոմի խողովակաշարը կամ գույքային համալիրը, դնում է մի հատ ընկերություն է ստեղծում եւ այդ ընկերությունն է օտարում, էլի համաձայնագիրը չի արգելում։ Եվ ես զարմացած եմ, որ էներգետիկայի նախարարը խոսում է պրոֆեսիոնալ իրավական խորհրդատվության մասին, այստեղ ոչ միայն իրավաբան չի աշխատել, այլ նաև տարրական իրավական կանոնները պահպանված չեն։ Երրորդ հարցը վերաբերում է ռուսական գազի մատակարարումը միայն Հայաստանի ներքին սպառման համար։ Ինչ է սա նշանակում։ Նշանակում է, որ Հայաստանը հետագայում որպեսզի մտածի արտահանումների կամ ավելի մեծ մասշտաբի տնտեսություն ունենալու համար սահմանափակված է, միայն Հայաստանի ներքին սպառման համար է այս գազն օգտագործվելու և չի կարող որևէ երրորդ երկիր այն արտահանվել։ Չորրորդը, ստանձնած պարտավորությունը սպառողների կողմից սպառված գազի դիմաց պետության երաշխավորությունը։ Սա աբսուրդ է։ Հասկանում եք, երբ բյուջետային համակարգի մասին է խոսում, ինչ որտեղ ընկալելի է, հա, ասենք բյուջետային համակարգը վերջը բյուջեից է սնվում, այդ դեպքում պետական բյուջեն երաշխավորում է, որ կտա այդ գումարը։ Բայց երբ տնտեսվարող սուբյեկտներն են, օրինակ, նույն հրազդանի գրեսը ինքն է սպառում, ինչու պետք է Հայաստանի կառավարությունը կամ Հայաստանի քաղաքացին երաշխավորի, որ կվճարվի այդ գումարը, կամ աջակցություն ցույց կտրվի գրեսին։ Տրամաբանությունը ո՞րն է։ Ինչ տնտեսական կամ իրավական հիմքերի վրա է սա ամենը հիմնված։ Հինգերորդ հարցը վերաբերում է գազի ներմուծման բացառիկ իրավունքին։ Ինկերները այստեղ ասեցին, այո, ճիշտ է, որ գրված է ռուսական գազը ներմուծելու, բայց թղթակցելով մյուս պահանջների հետ մենք կարող ենք ասել նախ, որ Ռուսաստանի որևէ այլ գազափոխադրող իրավունք չունի Հայաստան մտնի, մեկ, և երկրորդ, այնպիսի սահմանափակումների ներքո է, որ որևէ երրորդ երկրից Հայաստան գազամուղ կամ գազի փոխադրում չի իրականացվելու, այսինքն բացառիկ իրավունք է տրված, որը նորից անհասկանալի տրամաբանության մեջ։ Ռուսական գազի ներմուծման մյուս կարևոր բանը, որ կարծում եմ պարոն Խաչատրյանը դրա մասին խոսեց,
սպառողներին վաճառվող գազի գնի որոշումն է։ Տեսեք, մինչ այս մենք ունենք անկախ հանձնաժողով, համենայն դեպս օրենքով ունեցած լիազորություններ։ Այս համաձայնագրով ոչ միայն զրոյացվում է այս հանձնաժողովի դերակատարությունը, այլ այն դառնում է ընդամենը հաշվիչով նստած թվեր գումարող մի մարմին։ Որովհետև երբ որ նայում եք, նախ անհասկանալի կերպով գազի գինը բաժանել են մի քանի մասի եւ Հայաստանը անհասկանալի պարտավորություն է ստանձնել։ Ինչու եմ ես ֆիքսում Վրաստանում, Վրաստանի սահմանին գազի գինը։ Տրամաբանությունը ո՞րն է սա։ Երկրորդ, Վրաստանից հետո Հայաստան մտնող գազի համար մեթոդաբանությունը տվել է այնպիսի դրույթներ, որ Գազպրոմը ցանկացած ծախս կարող է անել եւ Հայաստանի անկախ մարմինը հանձնաժողովի իրավունք չունի ասել, որ այդ ծախսը ես հիմք չեմ ընդունում գազի գինը որոշելիս։ Մյուս պրոբլեմը, 9% իրական եկամտաբերություն է դրված, թե հայ-ռուս գազարդի ակտիվների, զուտ ակտիվների տեսակետից, այսինքն մաշվածություն, հանած ծախս եւ այլ եւ այլ, այլ նաեւ շահութաբերության համար, այսինքն կրկնակի շահութաբերություն, եկամտաբերություն եւ շահութաբերություն է դրված հաշվարկով, ընդ որում իրական եկամտաբերության, այսինքն անվանականից հանած ինֆլացիա։ Մեր պայմաններում դա կգա մոտավորապես 15%, այսինքն 15% շահութաբերությամբ նվազագույնս ձեռնարկությունը պետք է աշխատի։ Ես արագ անցնեմ նաեւ մյուս հարցերին, հայ-ռուս գազարդ ՓԲ-ի ուրեմն ազգայնացման, ռեկվիզիցիայի, բռնագրավման, բռնականձման հետ կապված անհասկանալի սահմանափակումները եւ սրանով պայմանավորված հոդված 7-ով տրված ընդհանրապես տրամաբանությունից դուրս պահանջները, ցանկացած նման խախտում կարող է Հայաստանի համար նստել բազմաթիվ բավականին լուրջ վճարներ, ոչ մենակ 63 միլիարդ դրամի հետ վերադարձ փոփոխական կուրսով, այլ նաև դրանից բխող բոլոր վնասների վերադարձ։ 20%-ի հետ վերադարձը այդ համատեքստում ընդհանրապես տրամաբանությունից դուրս է, 43 թվականը միջև նշվեց, եւ վերջին կետը, որ ինձ որպես նաև իրավաբան զարմացրեց, ես չեմ գտել որևէ համաձայնագիր Հայաստանի կնքած, ամենայն դեպս, որտեղ Հայաստանը հրաժարվի միջազգային իրավունքի սկզբունքներով տրվող անձեռնմխելիություններից։ Այս համաձայնագրով Հայաստանը հրաժարվում է միջազգային իրավունքով տրվող բոլոր հնարավոր անձեռնմխելիություններից, այդ թվում նաև, օրինակ, հարկային նպատակով որոշակի բռնականձում տարածելը գույքի նկատմամբ, միջազգային դատական կարգով իր իրավունքների պաշտպանությունը, այսինքն մի սարսափելի բանը։ Ես դրա համար եմ ասում, որ շատ ավելի արժանապատիվ կլներ 20%-ը նվիրել Ռուսաստանին, քան թե նման պայմանագիր ունենալ ձեռքներից տակ։ Ավարտելով այս համաձայնագրի վերաբերյալ խոսքը, կարծում եմ հետևյալը, որ իսկապես սահմանադրական դատարանի որոշման մեջ կարիք կար իրավական դիրքորոշման շրջանակներում գոնե նախատեսել այնպիսի պահանջներ, որոնք կարգել էին, կսահմանափակեին Գազպրոմի ցանկությունը արգելելու Հայաստանի օրենսդիր մարմնին, նախագահին, կառավարությանը որոշումներ ընդունելու տեսակետից, ընդհանրապես ինքնիշխանության իսկապես լուրջ սահմանափակում է։ Տնտեսական բավական բազմաթիվ բաներ կա, որոնց մասին պարոն Խաչատրյանը ասաց եւ երկրորդում է։ Պարոն Մարգարյան, այս կետերը, որ նշվեցին համաձայնագրի վատթարագույն կետերը, այսպես ասած, դուք որպես Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր կառավարությունից որևէ պատասխան, որևէ հարցի տրամաբանական վերլուծություն լսել եք։ Բայց կառավարությունն ասում է լավն են սրանք, մոտեցումների խնդիր է կառավարության համար, սա կառավարության տեսակետից է փայլուն պայմանագիր է, որը որ կնքվել է եւ իրենց կարծիքով վավերացվել է։ Ես ավելին ասեմ, այստեղ նույնիսկ դատական լեզվի հարցն է պայմանագրում մտած, որ դատական վեճերը որտեղ պետք լինեն եւ լեզուն պետք լինի ռուսերենով անպայման։ 43 թվին ես չգիտեմ ինչու, եթե ընդհանրեն 43 թվին դատական բան է լինում, ինչու ենք նախապես ասում, որ ռուսերենով պետք լինի։ Գազպրոմը չի կարող, հա, թարգմանիչ վարձել, եթե օրինակ ասենք ֆրանսերենով լինի կամ ինչու ոչ հայերեն այդ դեպքում։ Եվ մի շատ կարևոր սահմանափակում էլ կա այնտեղ։ Ռուսական կողմը ինքը չի սահմանափակվի, օրինակ, եթե հանկարծ 30 տարի է, ես չգիտեմ ինչ կփոխվի Ռուսաստանում, եթե Ռուսաստանում ստեղծվի մեկ այլ գազային ընկերություն, ով ավելի էժան գազ
ուզենա Հայաստան մատակարարել, չի կարողանալ, որտեղ միայն Գազպրոմն է անելու դա։ Նորից մենք սա ֆիքսել ենք, այսինքն ես չգիտեմ ճիշտ ասած, բոլոր սահմանափակումները մեր նկատմամբ եւ որևէ սահմանափակում մյուս կողմի նկատմամբ չի պարունակում սա։ Այնպես որ կառավարությունից պահանջել, ես ազգային ժողովի քննարկման ժամանակ եմ ասել, որ բանակցություն վարողը ուժեղը իր թիկունքով մեր մոտից քիչ կարևոր չի, ով է կոնկրետ որ անձնվար է, նրա թիկունքը չի եղել։ Թիկունքը եղել է կառավարության տեսակետը, որը որ շատ թույլ է, որը որ ընդհանրապես ոչինչ, որը որ հիացած է այսպիսի պայմանագրով, էլ ինչ եք սպասում։ Չի լինում, ասենք, բանակցություններ վարես առանց թիկունքի և նվազագույն արդյունքների հասնես, այդպիսի բան գոյություն չունի։ Եվ գազային համաձայնագրերի վերաբերյալ, այդ հատկապես երկու շաբթի օրվա իմ վերջին հարցը և հետո կանցնենք ազգային ժողովի գործունեությանը մի հարցով։ Այդ օրը բազմաթիվ քաղաքացիներ դրսում պայքարում էին։ Սա այն բացառիկ դեպքերից է, երբ ոչ իշխանական կուսակցությունները միակարծիք են և դեմ են։ Եվ վստահեցնում եմ, որ յուրաքանչյուր կուսակցություն ձեզնից ունի ավելի մեծ ընտրազանգված։ Ես այդ օրը չտեսա ձեր յուրաքանչյուրի ընտրազանգվածը, եթե կուսակցությունը դեմ է, եթե ինքնիշխանության խնդիր է։ Դուք ձեր ընտրազանգվածին արդյոք տեղեկացրել եք, արդյոք ինֆորմացված են նրանք, որ պետք է ի վերջո նաև պայքարել, նաև, չգիտեմ, ազգային ժողովի դարպասների մոտ կանգնելով։ Ես ամեն դեպքում յուրաքանչյուրի կուսակցության ընտրազանգվածը իր ծավալով չեմ տեսել, ուզում էի ձեր տեսակետը, ուր է ձեր ընտրազանգվածը։ Շատ լավ, ես ասեմ, որ նախ որևէ, կարծում եմ կուսակցություններից որևէ մեկը խնդիր չէր դրել ազգային ժողովի մոտ շատ մարդ հավաքելու։ Ազգային ժողովի մոտ հավաքվել է քաղաքացիական հասարակությունը և, ասենք, գուցե այնպիսի մոտիկ ամենանեղ շրջապատող մարդիկ, ովքեր որ խոսել են, ասել են, որ գալիս են։ Կուսակցությունները չեն դրել միտինգ անելու, կուսակցությունները առայժմ գնում են պարլամենտում, խորհրդարանում պայքարելու, այնուհետև սահմանադրությամբ ստանձնած այլ այսպես միջոցներ օգտագործում, սահմանադրական դատարան եւ այլն։ Եթե որոշենք, որ պետք է մեծ քանակով մարդ հավաքվի, բնականաբար միասնական միտինգ, հանրահավաքներ կանենք կամ չգիտեմ, այլ ակցիաներ կանենք զանգվածային եւ անշուշտ չկասկածեք, որ կլինի շատ մարդաշատ, որտեղ այս տիպի ոչ միայն սա եւ սրան նման ցանկացած այլ պատճառ, որը որ գրեթե ամբողջ հասարակության համար հասկանալի է, որ սխալ է, միայն կառավարությունն է պնդում, որ ճիշտ է, չկասկածեք, որ շատ մեծ զանգվածային միջոցառումներ կլինեն։ Ես չեմ բացառում, որ մենք հետագայում կանցնենք դրան։ Հատուկ խնդիր, ինչ որ ասես, պարոն Մարկարյան, չի դրվել, բայց բոլոր դեպքերում մենք հասկանալով նաև, թե ինչ հնարավոր երկեր կարող, ինչ դեպքեր կարող են տեղի ունենալ ազգային ժողովում, այսպես Երևանի շրջանակներում մենք տեղեկացել ենք, ովքեր որ կարող են թույլ կտա իրենց ժամանակը գալ, բայց մի ուրիշ խնդիր կա, որը հարցող կարող եք ուղղել ինձ, բոլորիս և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու, որտեղ ի վերջո սա այն դեպքն է, որ բոլորիս է առնչվում։ Մենք պարլամենտի միջոցով հնարավորություն ունեցանք ամեն ինչ գոնե հասցնել քաղաքացուն, թե ինչքանով մարդիկ հետաքրվեցի մամուլով, լրատվամ միջոցներով, ինտերնետով, այն ինչ որ տեղի ունենում։ Այս խնդիրը ես գտնում եմ, որ պարլամենտը խոսքը վերաբերում ոչ իշխանական թևը կատարեց ամենաբարձր մակարդակով, ես նկատել եմ, և քաղաքական, և տնտեսական։ Այսինքն այն արգումենտները, փաստարկները, որ բերվեց ոչ իշխանական չորս խմբերի, խմբակցությունների կողմից, դրանք, ասեմ ձեզ, չհերկվեցին մյուս կողմից, որովհետև մյուս կողմի որևէ փաստարկ ոչ տնտեսական հիմք ուներ, ոչ սոցիալական, ոչ ինչ-որ գաղափարախոսական, որովհետև սա ուղղակի այսպես հանձնվել, կոպիտ բառը կզերն է, կներեք ինձ, բայց ուրիշ ձև չկա այս իշխանության ներկայացուցիչներին, իրենք արժանի են հատկապես այն պահվածքին, որ ցուցաբերեցին պարլամենտում քվերկության օրը և լրագրողների նկատմամբ, ընդհանրապես ինձ նկատմամբ, որտեղ ի վերջո հիմա եթե տեղի ունենում հերոստացով այդպիսի դեպք, այդպիսի պատգամավոր կա, խոսքում նաև ցանկացած քաղաքացու։ Ես գտնում եմ, որ այստեղ ցանկացած Հայաստանի քաղաքացու խնդիր էր բարձրացված, և իրենց ներկայությունը նաև այդքանով պետք է ապահովել, որ իրենք որոշեին գան, թե ոչ։ Ինչով վերաբերում է, որ իսկապես անհրաժեշտության դեպքում ընտրական զանգվածը մենք կապահովենք, մի կասկածեք, այդ հնարավորությունները ունենք, ձևը գիտենք, ինչպես ենք անում, նաև հիշեք, թե ինչպես դա տեղի ունեցավ, որ փատոր, շաբաթ, կիրակ, ես չեմ ուզում արդարացնել, բայց ամենակարևորը ինչ որ տեղի ունեցավ ազգային ժողովում դա էր,
իվերջո այսօրվա արդյունքը որ մենք ունենք, որ այսօր այս փաստաթուղթը այս ձևով չի վավերացրել, մենք այսօր հնարավորություն ունենք կամ սահմանադրական կամ այլ դատարանում այդ հարցը վիճարկել եւ հաստատ համոզված եղեք, եթե նույնիսկ սահմանադրական դատարանի ինչպես միշտ իր դակիչ մեքենան աշխատացնի, բայց այդ փաստը ես արտասահմանյան լրատվամիջոցների կայքերում եմ տեսել արդեն, որ այդպիսի բան կար, որ վավերացվեց Հայաստանի հետ ռուսական հայ-ռուս գազարտի կամ Գազպրոմի պայմանագիրը, բայց որը տեղի ունեցավ խախտումներով, արդեն այդպիսի փաստեր ես եվրոպական մի քանի լրատվամիջոցներում տեսել եմ, սա նաև հաստատ կլինի հատկապես Ռուսաստանին եւ նույն Գազպրոմին, եւ իրենք պետք է հասկանան, որ այս իշխանության հետ գործ պետք չի անել։ Ես այսպիսի խիստ մոտեցում եմ մյուս կողմից, նաև ուրիշ ձևով եմ ներկայացնում, որ իրենք ուղղակի մեզ ասում են, տեսեք ովքեր են ձեզ ներկայացնում, մենք ինչ ուզես իրենց հետ անում ենք, ի վերջո դուք որոշեք, ուզում եք այս իշխանությանը թե չէ։ Ես ռուսական կողմից նաև այսպիսի խոսք եմ զգում ուղված մեզ, հիմա մենք պետք է կարողանանք նույն մեր քաղաքացիների հետ այս հարցը լուծել, եւ մի ուղղակի փոքրիկ դիտարկում կապված հատկապես իշխանական կողմի այս բարախաղ, ասեմ, կարող ուղղակի իրենց արդարացում, իրենց պահվածքի, որ ասում են, դե մաքսիմալ գազիգինը իջնում է, դրա համար մենք ստորագրում ենք, Դավիթ Հարությունյանն էր այդպես ասել, եթե չեմ սխալվում, ու մեկ էլ Վարդան Այվազյանը, բայց իրականում եթե մենք դառնում ենք մաքսային միություն, այն ինչ որ պարոն Մինասյանն ասեց, սա մաքսային միության հետ կապ չունի, մաքսային միության անդամ դառնալու դեպքում 30%-ով գազիգինն իջնելու էր, այսինքն սա լրացուցիչ ինչ որ պատճառ չի, որ կարող ես, եթե լրացուցիչ մեզ ասեն, գիտեք ինչ կային, ինչ որ բոլորը ակնկալիք ունեն Պուտինի հայտարարությունից հետո, որ ռուսական ներքին գներ է, ներքին գինը այնտեղ հասնում է մինչև $120, այդ դեպքում ես կասեի, հա, իսկապես ես գազի համաձայնագրի շրջանակներում մենք հնարավորություն ստացանք եւս 40% այժմ գազ տանալ, բայց սա ոչ մի առավելություն չի տվել նրան, ինչ որ կներ Հայաստանը, երբ որ դառնալ մաքսային միության անդամ, այսինքն իշխանության ներկայացուցիչների կողմից ոչ մասնագիտական որևէ բացատրություն չկա, ոչ տնտեսագիտական որևէ բացատրություն չկա, քաղաքական հիմնավորում սրան չկա, սա ուղղակի նշանակում է հանձնվել, ձեռները բարձրացնել եւ ասել, մենք ձեր հանձնվում ենք, արեք մեր հետ ինչ ուզում եք։ Շնորհակալություն։ Համոզում է ձևավորվել այս համաձայնագրի հետ կապված, որը քանի գնում հիմնավորվում է, իսկ համոզում հետեւյալն է, ինձ թվում է համաձայնագիրը պատրաստվել այն ժամանակ, երբ Հայաստանը բանակցում էր ասոցիացիան համաձայնագրի շուրջ և Գազպրոմի միջոցով փորձ էր արվում իշքան հնարավոր է, սա եղել է հունիս-հուլիս ամսին, այս փաստաթուղթը էդ էլի ավելի լավ, այսինքն էլի հաստատում էլի դա պատիժապը, հա, և ինչ հնարավոր է փորձել հայկական կողմին սեղմել մինչև վերջ, բայց սեպտեմբերի 3-ից հետո կարծեք թե մեր կառավարության ներկայացուցիչները քնած վիճակում հանել են, ասել են դարակում, որ դրված էր այդ համաձայնագրի նախագիծը, որ պատրաստել, արագ մի հատ ստորագրեք տվեք, եւ անգամ համաձայնագրի պրեամբուլայում մաքսային միության հայտարարության մասին խոսք չկա, սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ այս համաձայնագիրը պատրաստ է եղել այլ նպատակով, բայց քանի որ հայկական կողմը այդպես էլ հայտարարությունից հետո չի վերանայել սա, այսինքն համաձայնվել են ժամանակ հավանաբար ինչ-որ բաների և ստվերային լուրջ գումարների մասն է խոսքը գնում, հավանաբար այդ նույն ձևով էլ սա դրվել է հիմա սեղանին, ու իսկապես երկրորդ խնդիրն էլ կա, հիմա փորձ է արվում ներկայացնել հակառուսական տրամադրություն, հակառուսական տրամադրությունը կձևավորվի, եթե այսպես շարունակի իշխանությունը, իսկապես կձևավորվի, և դրա դեմ արդեն որևէ մեկը չի կարող փակել, երբ որ անընդհատ խոսում է Ռուսաստանը մեզ սա, Ռուսաստանը մեզ սա, եղբայր, սրանով Ռուսաստանը չի, սրանով Գազպրոմ ընկերությունն է, որի խորհրդի մեջ մի հատ ուշադիր նայեք, ովքեր են, Հայաստանի բարեկամներն են, Հայաստանի հակառակորդներն են, թշնամիներ են, Հայաստանի ներկայացուցիչներն են, Հայաստանի ներկայացուցիչներն են, ուզում եմ ասեմ, բաներ կան, որոնք որ հենց այնպես ուղղակի հայտարարել Ռուսաստանի կամ ռուս ժողովրդի անունից է, ճիշտ չէ, ես իհարկե չեմ սրբացնում կամ բանանում, բայց ճշմարտությունը պետք է ներկայացվի այնպես ինչպես կա, այլ ոչ թե խեղաթյուրվի, մանիպուլացիայի ենթարկվի իրական փաստը։ Շնորհակալություն, եթե գազային համաձայնագրերի հետ կապված լրագրողները հարցեր չունեն, քանի որ տարեվերջը ես կխնդրեի յուրաքանչյուրիդ ազգային ժողովի գործունեությունը գնահատելով կնշեք երկու օրենք, որոնք որ հանուն Հայաստանի Հանրապետության քաղաքացու են եւ ընդունվել են, եւ երկու վատթարագույն օրենքները, որ քննարկվել են եւ անցել են գուցե իշխանության մեծամասնության հետևանքով այս տարվա ամփոփում որպես, և հատկապես այնպիսի օրենքներ, որ շարքային քաղաքացին է իր մաշկի վրա զգալու դրա հետևանքները։ Մենք կենսաթոշակ
մշակույթների մասին օրենքը լավ էլ կզգան մարդիկ անմիջապես պարտադիր կենսաթոշակ գուտակման կենսաթոշակների դա մաշկի վրա լավ կզգան դեր քաղաքացիները իհարկե որպես վատթարագույն նո լավ օրենքներից ես կարող եմ ասել վերջապես օրինակ մեր խմբակցությանը այսքան ժամանակ մերժելուց հետո մի նախագիծ համանային դեպս կառավարությունը դրական եզրակացություն տվեց դա ավելացված արժեքի հարկից 300 միլիոնը 200 դարձնելներ Եթե 200 միլիոն ներդրման դեպքում մարդ արտոնություններ է ստանում ավելացված հարկի գծով, մենք առաջարկեցինք դա դարձնել 200 միլիոն եւ սկզբնական շրջանում մերժվում էր եւ հերթական անգամ ներկայացումից հետո վերջապես դրական տվեց։ Կարող է չընդունեին, ասում էին, ճիշտ ասած, ասում էին, հա, չէին ընդունի, իրենք ասում էին, չէ, չգիտեմ, դժվարանում եմ ասել, բայց համենայն դեպս ես կարծում եմ, որ սա, իհարկե 100-ը շատ ավելի բան կներ, օգտակար կներ, որտեղ դա խրախուսելու էր, ինչու պտի զգա մարդը իր մաշկի վրա, կաշվի վրա, որտեղ խրախուսելու է ներդրում դա, այն ամենայնիվ 200 միլիոն ներդրումով, ասենք 3 տարով ազատվել ավելացված արժեքի հարկից, դա բավականին արտոնություն է բիզնեսում։ Կան բազմաթիվ բաներ կարող եմ ասել, որոնք չեն անցել որպես վատ բան, ավելի ճիշտ մենք որպես լավ ենք ներկայացրել, որ բայց չեն անցել։ Դրանք եւս կզգային մարդիկ, եթե անցնեին։ Օրինակ մենք առաջարկում էինք ընդհանրապես, եթե վարձու աշխատող չունի մարդը, դվել իրավաբանական անձը, ասենք ընտանեկան բիզնես, այսպես ասած, ընդհանրապես ազատել ամեն ինչից։ Եվ վերջի շրջանում մի վերլուծություն ունեինք մեր կոմից, որ ընդհանրապես կարծեմ 22 Միքայելներ ասում 22 միլիարդ է կազմում մանր միջին ձեռնարկություններից մուտքերը բյուջեի 21 միլիարդ 500 միլիոն հա մոտավորապես 22 միլիարդ եթե մենք դա լրիվ ազատում ենք այսինքն դա մեծ գումար չի բյուջեի համար լրիվ ազատում ենք այս բնակավարում եւս լուրջ է բայց չեն համաձայնվում կառավարությունը կառավարությունը չի համաձայնվում սահմանի վրա ավելացված արժեքի հարկը հետաձգելուն որը եւս մենք առաջարկել ենք որը ելի առաջացնելու էր մոտավորապես մի քանի ամիս լուրջ շրջանառու միջոցներ էր ավելացնելու որը բնականաբար նորից մտնելու էր բիզնես նորից մտնելու էր չգիտեմ արդատիրություններ դառնալու չեն ընդ որում մեծ մասի գաղափարախոսության իրենք համաձայնում են հա ճիշտ եք ասում բայց չեն կարող գիտեք այսինքն մի մասը չեն կարող պարզ ասում են որ քանի որ դուք եք ասում դրա համար չեն կանում երբեմն պատճառ են բերում որ գիտեք այսքան միջոցներ է պետք չեն կարող առայժմ գտնել բայց ասենք եթե կարելի է զուգարան առնել կարելի է նաև գումար գտնել որ ասենք այդպիսի բաներ անել ես կարծում եմ ես այն տեսակետին չեմ որ միայն վատ բաներ են եղել չէ լավ բաներ էլ են եղել բերեք օբյեկտիվ համար խնդրում էին նշել երկու դերքերում երկու Հիմա ես կանրադառնամ, որովհետև 2013 թվականի ընթացքում նաև որոշ օրենքներ ընդունվել են, որոնք մեղմել են, թե դատավարական օրենսդրության հետ կապված վարչական, քրեական դատավարության, քաղաքացիական դատավարության եւ թե նաեւ լիցենզավորման գործընթացներում այն ոնց էր կոչվում, մարմինը գիլյոտինը, գիլյոտինով մի քանի թեթեվացումներ եղել են։ Ես կարևորում եմ այնուամենայնիվ միասնական վարչատրության համակարգը 2013 թվականին, երբ օրենքը ճիշտ թերություններով բաց ընդունվել է մեր երկրում առաջին անգամ միասնական վարչատրության համակարգ հանրային ծառայության ոլորտում, ինչը 14-15 թվականներին լուրջ փոփոխությունների կատարելագործման կարիք ունի, որի մեջ պետք է մտնեն թե հանրային ծառայության այլ ոլորտները, թե նաև լրագրությունը, կրթությունը, առողջապահություն, սոցիալական ոլորտը ամբողջությամբ և թե նաև իր պաշտպանական համակարգերով, որպես երեք սյուների պաշտպանություն, աշխատավարձ, ավելումներ և սոցիալական պաշտպանության համակարգ։ Ես կարևորեմ նաև մի սկզբունքային հարց, որ վերջապես որերորդ պարլամենտն է փորձում է իրականացնել ու չի ստացվում, խոսքը գնում է ազգային ժողովի և գերագույն խորհրդի բոլոր ժամանակների պատգամավորների թոշակների հարցը։ Մարդիկ, ովքեր ժամանակի ներդրում են ունեցել անկախության վերականգնման հարցում, մենք իրավունք չունենք անտեսել այդ մարդկանց։ Փառք Աստծո, հիմա այդ օրենքը ընդունվեց, իհարկե էլի մեր ուզած ձևով չընդունվեց, որոշակի բանաձևումով ընդունվեց, բայց ինքը որպես պետականության միտված քայլ, ամրապնդման քայլ, ես կարևորում եմ։ Ես ձեր 63 տարին կլրանան օր։ Ինչպես։
Դրական բաներել են եղել, այնպես չի, որ միայն բացական, որ ընդդիմություն ենք նստած, այստեղ ուրեմն բացական պետք է ներկայացնենք, դա այդպես չի, օբյեկտիվ ենք փորձում գնել, բայց խնդիրներից խնդիրը գաղափարախոսության մեջ է, տնտեսական քաղաքականության պատկերացումների մեջ է, մի կառավարություն, որը որ Հայաստանի զարգացումը չի կարողանում պատկերացնել, չի կարողանում հասարակպարծ քաղաքացում ներկայացնել եւ ցույց տալ, որ իր գործողությունները այդպիսի հասարակության են գնում, այդպիսի տնտեսության են գնում, անվստահությունը, անհավատալի հավատի բացակայությունը ցանկացած արժեքի ոչնչացնում է։ Անկամ եթե մի թեթև դրական արդյունք ունես, ապա ոչնչանում է։ Բուն տնտեսական քաղաքականության թերևս միակ դրական բանը ես համարում եմ Հայկական արտադրության, տեղական արտադրության համակարգչային տեխնիկայի թողարկման այս տարի, թողարկման արդեն մեկնարկը, արդյունքն է։ Այդ անձը։ Տենց է կոչվում, Տիգրան Սարգսյանի հետ կապված։ Չէ, գիտեք, բաներ կա, որ արդեն մի քիչ էլ ուրիշ դաշտից են, ամենայն դեպս ես սեպականատերերին չեմ էլ ճանաչում, բայց երևույթը ինքը, որ հայկական արտադրության համակարգչային տեխնիկա է, արդեն թողարկվում։ Բերեք, սրա շուրջ լավ զգանք մեզ, էլի ուրախանանք, հազիվ մի անգամ բարձր տեխնոլոգիաներ կլինի, արդեն կա իշքան գիտեք, iPad-ի, պարզ iPad-ի մագարտակին կարող է ճանաչել, բայց Samsung-ի մասով։ Պանասյանի իսկ վատթարագույնները, ինչը վատթարագույն օրենքը, որ անցել է, շատ են, չեմ ուզում այս տարեմտի իշքը նշեք, երկուսը գազը երիկա է, այսինքն չի ընդունվես, այս տենց էլ վերաբերենք։ Կուտակային կենսաթոշակների մասին արդեն նշվեց, որը սկզբունքային հարց է, իսկապես սկզբունքային հարց է։ Երկրորդ, վատագույն թերևս օրենքներից մեկը վերաբերում է հարկային բեռի ավելացմանը և կեղծ քաղաքականություն տանելուն, թե իբր օրինակ մենք հեշտացնում ենք բիզնես վարողների հարկային պարտավորությունները, բայց իրականում թաքնված զգալի խստացումները, ինչը բերում է փոքր միջին բիզնեսի ոչնչացման ուղղակի։ Սրանք արտահայտված են մոտավորապես 30-40 օրենքներով, եւ եթե մի օր վերցնենք ու վերլուծություն անենք, տեսնենք, որ հսկայական բացական լիցքեր է հաղորդվել մեր տնտեսության ու հասարակությանը, որի պայթունը հետո է լի զգացվել։ Եվ անշուշտ որպես գումարային արդյունք Հայաստանում տնտեսական վիճակի վատթարացում, մրցակցային վիճակի բացական դրսևորում, ներդրումների նվազում, ներդրումային միջավայրի վատթարացում և դրա ակումուլյատիվ արտահայտությունը կենսամակարդակի անկում քաղաքացիների, սա է վատը։ Բայց մենք հույս հավատ սեր ցանկանանք, էլի մեր իմ վիճակը մի քիչ ուրիշ է, Պաստորեն պարոն Մարկարյան, պարոն Մինասյան, ազգային ժողովի պատգամավորները, ես ընդհանրապես նախկին պատգամավոր եմ, բայց քանի որ պասիվ քաղաքացի չեմ, ակտիվ հետևում եմ, նաև ինձ շատ հետաքրում է օրենքների բովանդակությունը, հավատացեք, ես ներողություն եմ խնդրում իմ երկու ընկերներից, ես որևիցե արժեք չեմ տալի ոչ մի օրենքի ընդունված, ինձ համար մի փաստ գոյություն ունի, կներեք, որ այդպես եմ ասում, ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ամենալավ օրենքը չի աշխատում, ամենավատ օրենքը չի աշխատում, մենք ունենք արդարադատության պակաս և օրենքի կիրարկման հնարավորություն, ընտրովի հնարավորություն։ Ինձ համար ընդունելի կլիներ, որ Հայաստանում 3 տարի կամ 5 տարի ընդհանրապես օրենսդրական մարատորիում հայտարարվեր, հատկապես տնտեսական դաշտի համար, և ազգային ժողովը հիմնականում զբաղվեր սկզբունքների մշակմամբ, այսինքն փոքր բիզնես, միջին բիզնես հասկացողություն, Հայաստանի պետությանը պետք է դրա համար ինչա պետք աներ, ամբողջական, նույնը վերաբերում է ընտրական համակարգին, որը գոյություն չունի, չի աշխատում, և այսպես ասենք լրատվական ամբողջ դաշտին, և ես գտնում եմ, որ այդպիսի խնդիրներ ճիշտ կներ լուծել, և տնտեսական կյանքին 3-5 տարի չզբաղվեմ, դուք հավատացեք, որ մեր կյանքը կլավանար, կենսամակարդակը կբարձանար, այդ կարողության ֆունկցիաները մենք վերցնենք, հա իհարկե, ինչա եղել, որ հա ես գտնում եմ, որ այդպես, և այդ առումով, երբ որ փորձում եմ օրենքների լավ կամ վատը տեսնել, ամենալավ վատ, ամենալավ օրենքը իսկապես դառնում է ամենավատը,
ամենավատը ենք դիմում, ամենավատը ես նաև ելնում գիտեք ինչից, բոլոր այն ինդեքսներ կամ համաթվեր, որ հայտարարվում եւ Տիգրան Սարգսյանն ասենք շատ գլուխ է գովում doing business եւ այլ եւ այլ, իրականում այդ բոլոր ինդեքսներում այն մասը, որը վերաբերում է դատական համակարգին արդարադատության, մենք ամենավատ տեղերում ենք դինում, 110-ից ենք գոմ, ասենք 182-ի մեջ, այսինքն մեր բոլոր այս գործողությունները, ինչքան էլ մենք ուզում ենք օրենքը լավ դարձնենք, ինչքան էլ որ ուզում ենք բեռը իբ թեթեթեվացնենք, չկա, որովհետեւ կա իշխանություն, կա իշխանության մոտ կանգնած մարդիկ, դուք բիզնեսը ինչքան էլ ուզում եք մեկ օրվա մեջ բացեք, դուք չեք կարող այդ բիզնեսով զբաղվել, որովհետև կա Սամվել Ալեքսանյան կամ մեկ ուրիշ եւ այլ եւ այլ։ Այս առումով ես նույնիսկ լավ առումով չեմ կարող ասել, ինչ որ ասեցին, հիսում եմ, ընդունում եմ, բայց ինձ համար ասենք իմ մոտեցումը դա է։ Վատի առումով ես գիտեք արդեն այս գազի պայմանագրից հետո ինչ անընդհատ այդ ակնկալով եմ, ակնած անկով եմ արտանանում, որ կարող է ասենք սեպտեմբերի մի հատ 3 կլինի մեր մոտ կամ դեկտեմբերի քանիսներ 23։ Այդպես մի հատ որոշում ընդունեն։ Հիմա ասենք եկող տարվա համար եմ ասում իմ գործ իմ ընկերներին։ Նայրիթ։ Հեսա այկող տարվա գործարինելու Արմավիա այսօր էր գրած արդեն 120 միլիոն պարկ դրսի կազմակերպություններին, պարզվում է դրա ամբողջ բեռը լինելու է Հայաստանի պետությանը։ Որոտանի հեք Երեն նույն ձևի սեփականաշտորի միջոր սա է։ Սա 2014 թվականի իմ ձեզ ուղված մաղթանք չասեմ, ուղղակի ենթադրվող սկանդալային պատմությունները, օֆշորային պատմության շարունակություն, սրանք այն իրավիճակներն են, որոնք անմիջապես աշխատում են նաև մեր պարլամենտի գործունեության մեջ, որովհետև այդ հարցադրումները եղել են պարլամենտում, ցավոք սրտի լուծումներ չեն ստացել, որովհետև ես տեղակ եմ, դուք ձեր նախաձեռնությանը տեղակ եմ։ Որպես վերջին դիտարկում, եթե ինչ-որ բան ունեք ասելու, որի մասին հարց չհնչեց, խնդրեմ։ Ես եթե կարելի մի շատ կարճ բան ասեմ, 2013 թվականը այնուամենայնիվ մենք երկու քաղաքական իրադարձություն անցկացրել ենք, նախագահական ընտրություններ, ներքաղաքականի մասնով խոսքը եւ Երևանի ընտրություններ, երկուսն էլ չմեծացրեցին հայ հասարակության հանրության ընտրողի վստահությունը ընտրական համակարգեր նկատմամբ, այո, հակառակը խորացրեցին անվստահությունը, ինչը բերեց նաև արտագաղթի աճի եւ այլ եւ այլ։ Հիմա շատ կուզենամ, որ 2014 թվականին 14 թվականին վերականգնենք մեր հույսն ու ավատ։ Ես ներեք Ստեփանից կներես, ուղղակի քան որ լրագրողների մասին խոսեց, ես իմ խոսքը իրավունք եմ վերապահում ինձ ուղղել նաև ձեզ, հատկապես մամուլում ինչ որ էլի լրագրողներ սկսեն են այն լրագրողներին աշխատանքի գնահատական տալ, ովքեր պարլամենտում ամսի 23-ին այդ ակցիան են արել։ Ես կանգնած եմ այն լրագրողների կողքին, ովքեր այնտեղ այդ ակցիան արել են, եւ հավատացեք, դա հոգեբանական մեծ ազդեցություն է գործել այդ կոալիցիոն պատգամավորների վրա, եւ դա փորձել գնահատել, որ դուք լրագրողական էթիկայի կանոններից դուրս եք եկել, ես համաձայն չեմ։ Ի վերջո նման ձևով արդարացնում են բոլոր այն մտավորականներ, ովքեր չեն գալիս մեր հետ կանգնում ենտեղ, նման ձևով արդարացնում չէ ինձ համար անընդունելի, երբ որ քաղաքացական հասարակության ներկայացնեն, ասում են մենք քաղաքականության հետ գործ ունենք, կներեք, այդպես չի, մենք բոլորս այնպեսի մի միջավայրում ենք ապրում, սկսած լրագրողներից եւ ավարտած մեզներով, որ մենք քաղաքականության մեջ ենք։ Եվ կարող են առանձին դրվագներ լինել։ Դա ուրիշ է։ Էթիկայի։ Իմիջիայը ես կարծում եմ լրագրողները այս տարվա ընթացքում համենայն դեպս այդ սկզբունքով են առաջնորդվել։ Եվ այդ գազի պայմանագիրը ոնց որ այսինց լծրեց բաժակը մինչև վերջ։ Եվ ձեզնից ուզում եմ շնորհակալություն հայտնել որպես մարդ, քաղաքացի, այն լրագրողների, ովքեր պահվածքով, ովքեր կանգնած են, եւ ցանկություն ուղղակի 14 թվականին, որ ձեր խիզախությունը, ձեր համարձակությունը չպակասի և կարողանանք հանրությանը իսկապես օբյեկտիվորեն ներկայացնել այնինչ որ կատարում է Հայաստան, բացի իհարկե անձնական ձեր հաջողություններից, ամենալավագույն բարեմաղթանքներից։ Անձնական, տնական, անձնականից դրեթը։ Ես ուզում եմ շնորհավորել բոլորին, բոլորիս նոր տարին, քանի որ նոր տարի է, այսինքն լավ բաներից խոսենք, այսինքն մեր ամբողջ ժողովրդի նոր տարին, ցանկանալ որ 2014-ը լինի այնպիսի տարի եւ այնպիսի միջավայրում ապրենք, ինչին մենք արժանի ենք։ Ես կարծում եմ, որ մենք ավելի լավ միջավայրում ապրել ունենք արժանի։ Բոլորից շնորհավոր։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնում այսօր իմ հյուրերն էին ՀԱԿ ներկայացուցիչ Վահագն Խաչատրյանը, Հայ Հեղափոխական Դաշնակցության խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանը եւ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Ստեփան Մարկարյանը։ Մենք նույնպես շնորհավորում ենք ձեր գալիք տոները, մաղթում դրական մեկնարկների տարի թող լինի բոլորիս համար, եւ այսօր հատկապես հաշվի ցանցնա ժողովի աշխատանքները լինեն ձեռքբերումներով լի։
Շնորհակալություն քննարկմանը մասնակցելու համար, ցտեսություն։